Ինչպես են ՀՀ քաղաքացիները, մասնավորապես Երևանցիները, արձագանքել սահմանադրական փոփոխություններին, ազգային ժողովում տեղի ունեցող վերջին իրադարձություններին, Իրավունք TV-ին փորձեց բարձել հենց մեր հայրենակիցներից։ Կողմ եք սահմանադրական փոփոխություններին, թե ոչ։ Այո, այո։ Ինչով եք պայմանավորում ձեր կողմ լինելը։ Ինչով է պայմանավորում, որպեսզի տնտեսություն առաջ գնա։ Սահմանադրություններ խանգարում տնտեսությանը։ Ամեն ինչն էլ խանգարում է։ Սահմանադրական փոփոխություններին ինչպես եք վերաբերվում որպես ՀՀ քաղաքացի։ Շատ լավ։ Բացասական։ Ինչո՞ւ։ Դե պարսի բոլորը գիտեն էլի ավելորդ հարցը անիմաստ քաղաքական որոշումներ են։ Շատ բաթ։ Որտեւ օրենք չի գործում, քուր ջան, ով ինչ ուզում են անում է։ Նախկինում ավելի լավ էր գործում։ Կարամ ասեմ կյանքներ ուրախ, լավ։ Հիմի ավելի դժգոհին քուրս։ Բայց Փաշինյանը ասում էր սիրո համերաշխության։ Սա։ Ես ոչի բաներ չեմ հավատում։ Մենակ ասում։ Սահմանադրական փոփոխություններին ինչպես եք վերաբերվում։ Շատ լավ։ Ուրախ ենք։ Ես շատ ճիշտ եմ համարում փոփոխությունները։ Շատ ճիշտ։ Այն ժամանակ, երբ որ մարտի 1-ից հետո պարոն Ռոբերտ Քոչյանը երբ որ փոփոխեց ժամանակադրությունները, ժողովուրդ այն ժամանակ կարծես նույն իրավիճակի առաջ էին հայտնվել։ Հիմա նույնն է, ի՞նչ տարբերություն։ Ես համաձայն եմ սահմանադրական փոփոխությունների հետ։ Սահմանադրական փոփոխություններին ինչպես եք վերաբերվում։ Շատ վատ։ Նորմալ։ Չեմ վերաբերվում ոչ մի ձև։ Իմը չի քաղաքականությունը։ Ես արդեն պատասխանել եմ մի անգամ դրական։ Կողմը միանշանակ։ Ես հերու մարդ եմ այդպիսի բաներից, ահավոր հերու եմ։ Եթե վարչապետը զգում է, որ հարգավոր է, ուրեմն ես կողմ եմ, որտեղ ես համարում եմ, որ մեր հարգավորը հաստատ պետք է։